կոռուպցիոն բացահայտումների առումով գործառույթը կամ այդ այն ինչ որ կատարվել է իրավապահ մարմինների հետ միասին կարող եմ օրինակներով թվարկել եւ մենք իրար հետ պայմանավորենք ու տեսնենք թե ինչքան կարելի է բնորոշել որպես կոռուպցիոն, ինչքանը կարելի է բնորոշել որպես հարկային մարմնի կողմից իրականացված վարչարարություն։ Որովհետեւ եթե այս կամ այն տնտեսարող սուբյեկտի կամ նրա սեփականատիրոջ նկատմամբ հարուցվել է քրեական գործ եւ քննիչի որոշմամբ ստուգում իրականացնելու որոշում է կայացվում եւ այդ ստուգումը պետական եկամտների կոմիտեի կողմից ըստ էության իրականացվում է հարկային օրենսդրության շրջանակներում, այսինքն հարկատու հարկառու հարաբերություններում եւ ստուգման ակտ է գրվում եւ այդ ստուգման ակտը մուծվում է պետական բյուջե, մենք առանձին հաշվառում այդ գումարներին չեն կարել, որտեղ համարել ենք դա հարկային վարչարարության սովորական հարկային վարչարարության շրջանակներում է։ Մի օրինակ բերեմ։ Ասենք Նորֆոլկի թեման բոլորը հիշում եք, եւ այնտեղ վերականգնումը գրեթե շուրջ 7 միլիոն դոլարի մասին էր խոսքը, եթե հիշում եք։ Այդ 7 միլիոն դոլար վերականգնման շրջանակներում հարկային մարմնի կողմից քննիչի որոշմամբ իրականացված ստուգումը, եթե չեմ սխալվում, եղել է մոտ 900 միլիոն կամ 2 միլիոնից պակաս։ Այսինքն 7 միլիոն պետությանը պատճառված վնասը վերականգնվել է, որից հարկային վարչարարությամբ գանձած գումարը կազմում է շուրջ 2 միլիոնից մի քիչ պակաս։ Այսինքն ձեր հարցին միանշանակ պատասխան տալ ըստ էության չեմ կարող, որովհետև կարող ենք նստել եւ առանձին դեպքերի վերաբերյալ զրուցել, որ օրինակ այս ինչ դեպքում հարկային մարմնի կողմից կատարված վարչարարությունը ինչքան էր։ Ընդհանուր թիվ չկա, որովհետև այսպես ասեմ, պետական բյուջեի ցուցանիշները պլանավորելիս, պետական բյուջեի մասին օրենքի նախագիծը ազգային ժողով տանելիս, միշտ պետական բյուջեի եկամուտների ցուցանիշի տակ դրվում է որոշակի բացվածք։ Եվ այնտեղ կա նաև հարկային վարչարարությամբ ակնկալվող բյուջետային մուտքերի համապատասխան ցուցանիշ, որը որ մենք ապահովում ենք կամ գերակատարում ենք։ Եվ շատ դժվար կլինի ասել, դա կոռուպցիոն սխեմաների բացահայտմամբ պայմանավորված հարկային ստուգման ակտեր, թե այլ հարկային ստուգման ակտեր, որտեղ բոլորն էլ հարկային վարչարարության արդյունք են։